թե 18 թվականի ընտրություններից առաջ, թե 21 թվականի ընտրություններից առաջ բացարձակ խաղաղ էր սահմաններին։ Դու հիշում ես։ Այո, այո, միշտ տենց է լինում, ընտրություններից Հա, բայց ինչ եղավ դրանից հետո։ Դրանից հետո չեղավ արդյոք 18 թվից հետո, որոշ ժամանակ հետո 20 թվի պատերազմը, 21 թվի ընտրություններից հետո, որոշ ժամանակ հետո Ջերմուկ, Գեղարքունիք եւ այլն եւ այլն։ Սյունիք, Իշխանասար, այսինքն այս ամեն ինչը բացարձակ կապ չունի, ինքը ղեկավար է, ղեկավար չի, այսինքն կապ ունի, կապ ունի այնքանով, որ եթե ինքը ղեկավար է, ուրեմն հաստատ կլինի պատերազմ, այս է կապը։ Այո, այո։ Սա այն որ դասական տրամաբանություն է։ Եվ էս է պատճառը, որ իրանց հիմնական թիրախը ոչ այնքան քաղաքականությունն է, ոչ այնքան բարոյականությունն է նույնիսկ, ոչ այնքան արժեքներն են, որքան սովորական տրամաբանությունն է, ինքը տրամաբանության դեմ է պայքարում։